Parvolin zase ten Arsen Heron. Heron je v duchem si magat meg vizev TV YouTube Alikom. Isk meg vortaren getnum meg getnum meg komitas jerasun jerek. Haseum getnevoch KFC halevanu champ. Սիրիուսի պորտային խանութրաում, որտեղ դուք կարող եք գնել լիքը տրինաժորներ, լիքը պարագաներ, որոնք ձեզ պետք են, այսինքն այդտենց ուժեղ տեղադառնակ, ոչ ոք, բոլոր հղումները գտնվել նկարչությունների բաժնում, կոմիտաս 33 Instagram-ը ներքևում է։ Այստեղ մենք եկել ենք տղաների համար, որպեսզի հասկանանք, թե ով է մեզանից ավելի ուժեղ ոտքերից։ Մեր այսօրվա վիդեոն կոչվում է «Ով վերջինը քիչնի հեծանիվից կստանա 100,000»։ Դրա ուրեմն տղաներ, այսօր մենք մրցելու ենք, այսինքն ես ու Էրոն մրցելու ենք։ Հերոն, ես հանգստանալու եմ։ Հերոն մեր ստանջի պրոստ է, ինքը ունի լիքը առաջադրանքներ պատրաստած, որի մասին մենք չգիտենք, ինքը ունի նաև տակտիկաներ, որով կկոգնի մեզ ավելի շուտ հանձնել ու մյուսին հաղթել։ Բա այսօր հենց որ լիքը տանջվելու եք դուք։ Հենց որ հենց հիմա դու իշտում ես, լայքում ես վիդեոն, բաժանորդակվում ես ալիքին, եթե դեռևս չես բաժանորդակվել։ Դո, իսկ հիմա պետք է տղաներ սկսենք։ Ես ու Էրոն ընդունում ենք մեր դիրքերը, ասի կոննա թե հիմնա։ Ես հիմնա։ Ես ինչ ասեցի։ Էսի քոննա, էս հիմնա։ Okay, ուրեմն մեր նպատակը նանում է կանում, որ քշել ինչքան հնարավորա շատ ու ինչքան հնարավորա ուշ իշնել, ով իջավ ինքը պարտում է, մյուսը վերցնում է 100,000 դրամ։ Նաև ամեն անգամ հերոյի արձագանքից հետո մենք պետք է նրա աստիճանները բարձրացնենք այնքան, որ էլ տանջվելով էս ծղ ծղ հավասար կբարձրացնես իմ նշանես բարձրելնի հերոյինը թվ։ Հերոյինըս վիդեոն օգուտ է։ Շատ ոչ թե չելենջնես, որ այդ ջան 100,000 մեզ պիտի տաս այս վիդեոյի համար։ So, դենս որ մենք պատրաստ ենք, դու իշտում ես լայքում ես վիդեոն, բաժանորդակրում ես ալիքին, որտեղ մենք սկսում ենք։ Ով մի շանակվի մեր այսօրվա վիդեոն, ես ցանկանում եմ ձեզ հիշեցնել, որ մեր խաղարկությունը դեռևս շարունակվում է։ Հիշեցնեմ, խաղարկում ենք PlayStation 4 Slim 500 GB նոց, iPhone 11 128 GB նոց եւ առաջին սերիայի օրիգինալ AirPods։ Այս նվերներից գոնե մեկը ստանալու համար ձեզանից ուղղակի հարկավոր է բացել այս վիդեոյի նկարչությունների բաժինը, ինչպես ցուցադրված է այստեղ, եւ բոլոր այն հղումներով, որը դրված է այս վիդեոյի նկարչությունների բաժնում, մտնել այդ ալիքները եւ բաժանորդագրվել բոլոր ալիքներին։ Ընդամենը 15 ալիքի լինք կա։ Հերթով մտնում եք ամեն լինքով, բացում եք մի մարդու, մի հետաքրքիր, մի իդեալական ալիք։ Սեղմում եք կարմիր կնոպկայի վրա, փակում եք այդ ալիքը, բացում եք մյուս ալիքը։ 15 ալիքին բաժանորդագրվում եք եւ դրանից հետո դուք մասնակից եք։ Հիշացնեմ, խարգության ավարտը դուք չգիտեք, բայց մենք գիտենք, որոշված է ու հնարավոր է հենց այսօր երեկոյան կամ վաղը առավոտ շուտ հարկություն ավարտվի։ Նենց որ շտապիր, մասնակցիր, որտեվ դու ունես մեկ շանս ու այս շանսը պետքա բաց չթողնես։ Հաղթողներին մենք որոշելու ենք YouTube-յան ուղիղ եթերով, նենց որ կարող ես արդարության վրա համոզված լինել, այսինքն վաբշե կասկած անգամ չունենալ, որ կարող է արդար չլինի։ Չէ, անհնար է։ Ու կրկնում եմ, եթե ցանկանում ես 2021 թվականը դիմավորել նոր հեռախոսով, նոր PlayStation 4-ով կամ նոր նաոշնիկներով, ուղղակի 15 ալիքների ներքևում, որոնք կան, բաժնորդագրում ես։ Всё, բոլեդ մախտում եմ աջողությունից, մենք շարունակում ենք մեր այսօրվա վիդեո։ Դե ի՞նչ ընկերներ, ասենք արդեն ընդունել են ելման դիրքերը, պատրաստ եք տղեք։ Բայց մեզ չին եք, մենակ sense անկապ բան եք անելու, քշելու եք, էլի։ Ծայ աղբեր կասկածում են։ Լիքը ուրիշ բաներ եք անելու սրա այդ մեկտեղ։ Այսինքն թոլիտակա, չէ՞։ Հա, այսի հիմա երկուսին էլ նույնն է։ Հետո sense բարձանալու համար։ Սենք։ Դավայ, հեո։ Գնացինք, դավայ, տղեք ջան, ես ամենա կոպի դրան։ Ամենա թուլից։ Всё, գնացինք։ Լայ, stop տան չկա, ուշադիր, ով տվեց գրվում է։ Օրա։ Լեսի շատ հեշտ է, տղեք ջան։ Այսի չոտքի է, այսի դաժե հոգնեցնում է։ Ոնց լավա։ Սենց դարագա չարժում, բայց դա ճիշտ է։ Լայվ ընկերներ, մոռացա ասեմ, որ եթե դուք պատմեք տրինաժոր, կարող է տրինաժորը հովոն են սիրուս առաքի, որտեղ ես պարապամնում առաքում, այլ ես բախիկ բացայտում, ես որ բայց հովը ինչ ասեք որ։ Հա, հեշտ է, չէ՞։ Տոշտի արա։ Ուզում ես միշտ սենս մնա։ Կալորիայա որ գնում ա, 20 այս սենսը լոր։ Դա ուժը դա է, չէ՞։ Տոշտարի դա սկսես, սպասի։ Մեկ ու 5 կիլոմետր քշել եմ, արա, ո՞նց արա։ Դեից ասենք Վրաստանի ի՞նչն էր։ Դեից շատ է, մի 600 կլնի։ Չէ, չէ։ Նա ո՞նց է այդ ջան։ Ձգում ես ասպես։ Մի քիչ է, լավ, մի քիչ է։ Հաթե ինչ, էլի անում ես, չէ՞ դու։ Հավասար, հավասար։ Շնորհակալ եմ։ Հավասար։ Շնորհակալ եմ։ Հավասար, տղեկ ջան։ Ոչ ոք դուրս բռնվա ու։ Հա, բռնվելա, դու պատկերացնում ես հետդ ուրիշ, եթե ուրիշ բան էլ անես, ինչեր ասնելու։ Ջաներս։ Ջանախմերս։ Զամուրս սատարելու եմ։ Չէ, չկպավ, չկպավ, ես քեզ դի միջևեր տանջեմ։ Դե քեզ տանջեմ։ Չէ։ Լավ։ Ինչի՞ չքանա։ 75-ը։ Ահա։
Դե, ես չէ, չէ, չէ։ Դու գիտես ախպերս, էսի վերջնականն է։ Հենց որոշես ասա։ Ո՞նց եք տղեկ ջան։ Լայ, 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 343 կիլոմետր չէ։ Մոլոդեց, դու էլ ես էլ է համարի այդքան։ Մոտուր տենակերոն իշկանավիշը։ Դարագություն։ 267 էլ էլ։ Ես էլ ուղիշ կանա։ Է, ես իյալ ու։ Ո՞նց եք տղեկ ջան։ Ոչ ինգեր ես, էլ է ներեխես վեկալ է, ուզում պարապես։ Չէ, ձեզ եմ ուզում պարապասնեմ։ Հրաձ մեկն է դու բրնի։ Ես չեմ ուզում։ Բրնի, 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 բրնի։ Նայք տղեկ ջան, այսինց էլ բրնի, այսինց բրնի ախպեր։ Նա լա։ 1 2 1 2 Այդ իշքան։ Ձերը, ձերը։ Ինչքան որ ես ասեմ։ Որ բարա։ Բարթա ուժը։ Լավ։ Շո, լավա։ Այդտեղ տղեկ, դի փարապեք դուք։ Դի տանջեմ ձեզ, հա, ոնց հայր ջան։ Լավա։ Կալորիաներ են գնում, ա զգում ես դու այդ։ Գալոց թողին օրեկան։ Քոնը, քոնը ոնց հարցոն։ Օ, երևում է որ դու ուժեղ տղա ես։ Օ, հələս օրազը։ Օրազը։ Բա։ Չէ, չէ, ուժեղ եք դու։ Գումես։ Իսկ եթե տղեք մի քիչ սենց այսպես պահեք։ Օրը վերջ։ Այսպես պահեք։ 4 կիլոմետր քշիմ։ Հապես էս հոգնում եք ախպեր։ Հա բապին էս ասեմ, հա ոնց պետք է։ Ոյ, օրը փոքր։ Պահեք, պահեք, պահեք։ Ձերս փորս։ Մի քիչ է լավ տղեք, մի քիչ է։ Չէ, ինգերս, кайֆով ատես։ Մի քիչ է։ Չտե, շատ իդիվալս է։ Այսպես հավասար։ Է, ինչպես բոլորը նաև դու ամեն օր տունը նստած հեռախոսի մեջ գտնում ես ինչ-որ մի միջոց գումար աշխատելու։ Կարծում եմ, հիմա կարծեմ։ Ուրեմն մտնում ես Step X100 կայք, որի հղումը գտնում են ներկայացուների բաժնում եւ նախ եւ առաջ գրանցվում ես կայքով։ Դրանից հետո անում ես քո ներդրումը քո կայքի account-ի մեջ, այսինքն ավելացում ես գումար քո հաշվին եւ դրանից հետո սկսում ես պտտել հաջողության անիվը քո եւ բոլոր մասնակիցների նկարներով։ Եվ վերջում, եթե քո բախտը բերում է եւ սլաքը ցույց է տալիս քեզ բոլոր մասնակիցների դրած գումարը, գալիս է քո հաշվի։ Կայքի հղումը գտնվում է ներկայացուների բաժնում։ Գրանցվիր այն հղումը, որը կա այս վիդեոյի ներքևում եւ ստացիր մեծ բոնուսներ։ Visa TV, Ալիքի եւ Step X100-ի կողմից։ Ուրեմն ի՞նչ ստենք շորտեքի։ Չէ։ Տվեք։ Հոպա։ 1, էդ է դուր։ Ահա, մի քիչ old դիղ ձեզ, հանգստացեք։ Մենք շատ ձիքա, վայ։ Չէ, իմն է։ Չէ, հավասարա։ Չեմ կարող քշեմ։ Հավասարա։ Այստե կարամ կայնած է քշեմ։ Չէ, նստած կարող։ Հետանիվը դու կայնած քշում ես։ Էդի դու։ Մեծ սովորական մարդիկ նստած են քշում։ Հենց մայիս մաս բանոթը գնում ես անձին պատերի մեջը կարող ես ծախնել մոխրային անպայման ֆոտոզեն ինչ անենք։ Ամենք ձեր համար մենակ ժամը բորտոդի լայթմաս ուզի բոլորս դեմ ես ասեցի դավա։ Դավայ, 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 շուտ արեք, տղեք, տղեք, դավայ։ Ապե չեմ կարող։ Հիմա ո՞նց է։ Օփ, ջեքի, շուտ արեք, շիքշի։ Էսի դեղի քարտ էր երո։ Դեղի քարտ։ Դեղի քարտ է ես կա։ Արի, շատ այ բան։ Նորմալ է, նորմալ է։ Ասման։ Էսա բոլոր երկրորդ առաջադրանքը տենակ։ Երկրորդ առաջադրանքը բաշի ուժը։ Էսա մի րոպե կգամ տղեք ջան, հա։ Ահա ոնց է տղեկ։ 6 կիլոմետր։ Ուաու, ռեկորդ ես խփել։ 6 կիլոմետր գնացի։ Ախպեր ջան։ 89 կկալ կորցրել եմ։ Շարունակի, շարունակի։ Էս ինչ ասեմ։ Միրոպե գերես 6 կիլոմետր ուղի։ Ահա։ Ահա, սենց ավելի լավ է, չէ՞ քշում։ Կոպվում է։ Արա մոծը շունը լեմ արա էլեկտրոշոկերը բոտին։ Այ համբաց խալբանը ծաղկելի։ Լմիրոպե արա թող տենեմ ոնց եմ կապում։ Նրանք պես են ցարկում են բռնապաշտության։ Ու մեռա մի արա։
Ես Սանտորժամ ավտի մեջ վիզայի մեջցին։ Բա, բա դու գիտեիր ես տեսալ էլ։ Հերոսալ է, հերոս ծավը տանը բա։ Ես Ով չբրնեց, իրանից բարձաստում եմ են մեկինի իչացնեմ։ Ամերա! Ով իրան ուժեղ ասնում ես իմը թոլցնում։ Ես ես մի ռոպե, մի ռոպեից էլի կուժեղ ասնում։ Բայ։ Սյո, տղեք ջան, սպասեք ուժեղ ասնեմ, քոնը դի մի քիչ ուժեղ ասնեմ։ Ոյ, լավ արա։ Շո, շո, լավ արա։ Աշխատում ենք։ Շուտ արդեն աշխատած ու շուտ արա։ Դավայ, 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 գանզար։ Պատկերսրա ինձ ես խփում, դավայ։ Ճոմկից հետո լխկում ես, դավայ։ Ամրս, ամրս։ Օփ, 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 օփ։ Խփի, խփի, արդես։ Չետա։ Մի չապալախի, ու դավ, ու դավ։ Այդ ենց լավ տղեք ջան, հերիք այսի, պրիզ եմ տալի ձեզ։ Հոնում ես, մի ոպ է պես է, ույն պսեց։ Դե ինչ տղան էր, հիմա վարձություն բան չի լնելու։ Հիմա տենանք դուք ինչով եք զբաղվում ձեր հեռախոսների մեջ, արի, արի, արի։ Ես պրոստե, կարամ ասեմ, որ ինձ ուժա տալիս այս վիդյոն։ Նայեք, վիդյոն ես եմ նայում, ու հիմա ուժը սենց գալիս է։ Ուժի գայս, համեն լայքել եմ վիդյոն, բաժորդը գրվել եմ, ալիքին ուժի պապչե Այդ վաստակել ես, այո։ Զբաղվում եմ Instagram-ով, հաճախ տեղադրում եմ նոր հոլովակներ։ Լավ տղեք, ոնց էլ շատ եք։ Բայարո։ Գնաց։ Ախա։ Էսի վերջնա։ Ախա։ Ախա։ Ոխ, ֆոտերս չի ուզում աշխատել։ Ոխ, ոնց էս դե պարտություն եմ զգում։ Պարտության հոտ է գալիս։ Դավայ տղեք, դավայ, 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 դավայ։ Մի տանդաղի էլ, դավայ, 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 պատկեցրա 100,000 դրամ, Apple Watch-ի, ժամ, ժամը, ժամը, թազա ժամերը հիշի։ Գլուխ չպահեք, դավայ, աշխատում ենք, աշխատում ենք, աշխատում ենք, տղեք, աշխատում ենք, ավելի արագ, ավելի, ավելի տղեք, աշխատում ենք, աշխատում ենք, Ես քո պատճառով ես շատ լավ ա տանջում ես այդ 100,000-ի պատճառով 100,000 չներ առնա թե ես իմ աստեկլ շուտած ջետունը լող դելու ասավոր ջրի կարիք կա հա բայց ջուր կա բայց ձեր համար չկա ոյ ապես ինչ քիսա ապելավ կայսովը սուժանո իա 10 կիլոմետր ես լանում ա պետք է մեկը կրվի թե չէ ես դամտեղ բայց օպերատիվ դու արագ բայց հավայ չէ հավասար ուժերով գնում են տղաները Ալսինն էլ մի քիչ է քիչ է իրոյնից։ Պատես։ Ոտ կայնում է իրանում է։ Կայն էլ ա ստուդիա։ Ստուդիա չէ ստուդիա։ Մեղին քարտք ես, մի հատ է տենց, ով մենք պաբեդիտիլ, ով բա դու գիտեիր ինչա, բա դու գիտեիր ինչա։ Բա, բա, Կրվար, ախպեր ես, կրվար։ Էրոն վազել է 7-9 կիլոմետր։ 7-9, ես 8-61։ Դու շա արագ էիր դրամը։ 128 կալորիա, իրոքնա կալորիան էր։ 197 է կալորիան։ 109։ 109, հա, 109, բայ։ Վսյո։ Բայց ասա, որ լավ էր, ասա, որ լավ էր, ամեն ինչ, այո։ Չէ, էլ նրանակ ես է։ Դե ինչ ընկերներ, այսքանով ավարտում ենք վիդեոն, այսօրվա հաղթողը Արսենը չէ, այսօրվա հաղթողն է Էրիկը! Արսեն, այսօր դու պարտվեցիր, ճիշտ է տենց է։ Սա պրոստ է բան է, ես թերացա մի փոքր, պատրաստված չէ ես, չէի տակացա։ Ինչպես հասկացեք, իդեալական տեղա, իդեալական բաներ կա, գնեք ստեղից տանձիկներ, ձեռնոցներ, լողի պարագաներ, ամեն ինչ։ Երեխեքի խաղալիքները կան, չգիտեմ, ըստեղ պալատկեր կան, այո։ Թենիսի սեղան։ Ես մի հատիկ կանվերցնեմ ինձ։
Չէ՞, չէ, նայ։ Նայ, քերում եմ, ոչ։ Անպայման այս խաղուտի հեռախոսամարը, Instagram-ի էջը եւ նաեւ հասնենք գտնվի նկարչության բաժնում, մտնում ենք, տնում ենք ինչ է քավանում ու վերցնում ենք էժան գներով։ Всё, ստեյսոն դա դարձնա հերոն, Էրոն կհանդիպի։